Այրումյան պրոդակշնը ներկայացնում է ռուսական էստրադայի սիրված արտիստ ազգությամբ հայ Ավրամ Ռուսոյի մենահամերգը դեկտեմբերի 1-ին տարեմուտի սպասված համերգային ծրագիրը Glendale Starzone Brand շքեղ սրահում ուշադրություն երեկոյի հատուկ հյուրը կլինի սիրված երգիչ հարազատ ձայն Մարտին Մկրտչյանը բաց չթողնեք բացառիկ եւ ինքնատիպ այս երեկոն տոմսերի համար զանգահարեք 424-722-71-11-818-265-0506 տեղերը սահմանափակ են շտապեք